Ակողը քրիստոնեությունից կիլոմետրերով հեռու է, որովհետև որքան է զարուրել է այդ ամենը։ Բայց պետք է իմանար, որ քրիստոնեությունը հալածանքներից ուժեղանում է, հավատը հալածանքներից հզորանում է, եւ իրականում վեհապարի դեմը փակելով վեհապարին եւ քրիստոնեական եկեղեցուն էլ ավելի մեծ արժեք տրվեց։ Այս պայքարող մարդկանց գղերա ֆեոդալներ անվանող Նիկոլ Փաշինյանին։ Նիկոլ Փաշինյանը այդ բառակապակցությունը, որ օգտագործում է, ապացուցում է, որ սովետական պատմագիտության մեջ է մնացել, վերջի անգամ սովետն է այդպես բառը օգտագործել։ Նո ակնհայտ է, որ ինքը բոլշևիկ է, նաեւ բոլշևիկ։ Իրականում դա Շարիկովա նման իշխանությունները ազգային շարժումը կոչում են գերաֆիոդալական։ Պարոն Աշոտյան, եկող շաբաթ սպասում են Եվրախորհրդարանի ընտրությունները Հայաստանի Եվրամիության հաջորդ իշխանությունները Հայաստանի ամերսունակ գեոպոլիտիկ վարքից չեն օգտվի այս պահին եւ ավելի պատասխանատու կլինեն տարածաշրջանում հաջողություն են մաղթում եվրոպական ժողովրդական կուսակցությանը իհարկե ավելի մեծ համերաշխության եւ հետեւողականության հույս ունեն։ Կոչ ուղերձ այսօր պայքարող քաղաքացիներին։ Շարունակել, չհանձնվել։ Աշխատել։